Ժողովուրդ Պողոսն եմ ես Առաքելյան, ձեզ խնդրում եմ հենց միանակ այս պահից շեյր արեք, տարածեք, որովհետև սա իմ կարծիքով շատ կարևոր է, իսկապես շատ կարևոր է մեզ համար, քանի որ մենք ժամանակ չունենք այլ կերպ մտածելու, մենք պետք է մի քիչ մեր մտածողության մեջ, մտածելակերպի մեջ փոփոխություն բերենք, մտցնենք եւ դա մենք պարտավոր ենք անելու։ Եթե ունենք դեռ մեր մեջ արժեքներ մնացած, պահպանված, եթե որոշ աշխարհակալների թեթև ձեռքով չենք բաժանվել իրարից այնքան, որ ընդհանրապես չգնահատենք իրար ոչ մի գրամ, ուրեմն մենք ունենք դեռ անելիք։ Դրա համար խնդրում եմ, որ տարածեք, ինչքան որ կարող եք այս նյութը եւ մտածեք այս նյութի մասին։ Հարցը այդտեղ որ տալիս եմ վերնագրի մեջ նոր եք որոշել, որ դուք հայրենասեր եք կամ այս նոր դարձաք հայրենասեր, ես պարզապես ապշած եմ այս վերջի շրջանում որոշ մարդկանց վերաբերմունքից, որոնք որ ընդհանրապես կարծես թե չկային, գոյություն չունեին եւ ընդհանրապես ոչ մի տեսակ խնդիր իրանց վարքի մեջ տարիների ընթացքում չեն տեսել, որպես ազգ չենք տեսել վերջի 100 տարվա մեջ մեր տկարությունը, մեր համախմբման բացակայության արդյունքում կրած մեր վնասները եւ այսօր մենք դառնում ենք որոշ մարդիկ խմբեր, խմբավորումներ եւ այլն դառնում են հայրենասերներ եւ միանգամից սկսում են նոր ծրագիր ունենալ, որ այդ նոր ծրագրով իրանք ամեն ինչ կարող են փոխել։ Կարծես թե գոյություն չեն ունեցել, այս մարդիկ ընդհանրապես գոյություն ինչ որ մի հողի մեջից սնկի պես ծլեցին ու դարձան այդ հայրենասերները, ոչ անցյալ կա, ոչ ներկա, միայն ապագայի մասին որևէ բաներ եւ այլն խոսելով, կներեք, մենք այտենց չենք կարող անել։ Գիտեք, ինձ ուղղակի ապշեցնում է, որ մենք 1915 թվականի ապրիլի 25-ին արդեն ունեինք ծրագիր մտածելու, որ մեզ կոտորել են, մեր հողերը մնացել է այն ափին եւ մենք դրան պետքա նորից գնանք տեր կանգնենք, մեզ պետքա համախմբում, ես հասկանում եմ այդ օրերի բնականաբար։ Հենց իմ պապերը որփանոցներում, տարբեր տեղեր եւ այլն ջլատված, մի մասը այստեղ, մի մասը այնտեղ, բայց այդ պահը անցավ, չէ՞, այսինքն այն սուքից հետո, որ արդյունքները չորացավ, սկսեցինք ավելի ռացիոնալ դատողությունով մտածել, որ մենք պետք է անենք մեր հաջորդ քայլերը։ Ինչ արեցինք մենք մեր հաջորդ քայլերի մեջ։ Երբ որ լավ այդ շրջանը անցավ, եկավ երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ, դա առաջի համաշխարհային պատերազմ, երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ դարձանք զինվորներ, գնացինք, կռվեցինք, պայքարեցինք եւ այլն, մի մասը դարձավ սովետացավ, սփյուռքի մասը բնականաբար կարգեր եւ այլն, բայց ներգաղթ եղավ, մեծ ներգաղթ, եթե չլիներ մեծ ներգաղթը, մենք այսօր չէինք ունենա այն ինչ որ ունենք։ Այդ մեծ ներգաղթի ժամանակ 47 թվականի, 46-47 թվականների մեծ ներգաղթի ժամանակ ինչ եղավ։ Նորից ժողովրդի մեջ եթե պիտի առաջանար համախմբում, եթե պիտի առաջան ունենայինք ծրագիր, ունենայինք նպատակ, մեկը եթե խոսում էր, մտածում էր ազգային ինչ-որ մի բանով, ինչ-որ մեկը նույն ազգի պատկանող, նույն լեզուն հասկացող գնում էր դրան մատնում էր, որպեսզի դրա ընտանիքին վերցնեն եւ տանեն Սիբիր։ Այսինքն գիտեք, ես sense հասարակ բաներ եմ ասում, որ որոշ մարդիկ երևի կասեն, չէ, պետքա շատ ավելի sense զարգացած, պաթոսային ինչ-որ զրույցներ ունենաս, որ մարդիկ ասեն, տես, ինչեր է խոսում այս մարդը, չէ, բայց այդ հասարակ բաներին մի հատ նայեք։ Մենք չունենալով մեր այդ համախմբումը, բացակայելով դա, միայն նա ներկա լինելով բանաստեղծությունների մեջ եւ այլն, միայն անուններ տալով, նժդե ասելով, առանց հասկանալու ինչի մասին է նժդեը ընդհանրապես խոսել, ինչ ա եղել իր խնդիրը ընդհանրապես, ազգապաշտությունը եւ այլն, այդ ամեն ինչը լրիվ մի կողմ դնելով։ Էդ էլ անցանք, եկավ այդ սովետական ժամանակն էլ, դա էլ ինչ որ մի հատ ոնց որ միշտ պատմության մեջ բոլոր մեծ հզոր կայսրությունները ունեցել են իրանց ավարտը, եկավ այդ սովետական ժամանակների նաեւ ավարտը։
ձեռք բերեցինք երկար սպասված ազգային առումով ամբողջ Սփյուռքով եւ այլն սպասված անկախություն։ Լավ, անկախություն ձեռք բերեցինք, այդ անկախության արդյունքում պահանջեցինք նաև մեր պապական որոշ հողերից վերամիավորել, չէ՞։ Այսինքն նաև Արցախը իր անկախությունը պահանջեց սովետական միությունից եւ ըստ նրանց օրենքների եւ այլն ամեն դեպքում վատ ընդունեցին դա բնականաբար ազերիները, պատերազմ եղավ եւ այլն եւ մենք չունենալով կանոնավոր բանակ, բայց ունեցանք հաղթանակ։ Ունեցանք հաղթանակ, բայց դա հաղթանակ չէր վերջնական։ Դա պատերազմի հաղթանակ չէր, դա ճակատամարտի հաղթանակ էր, այսինքն դա պետական հաղթանակ չէր, որովհետև դա ընդամենը զինադադար էր։ Բայց չգիտակցեցինք, որ դա ընդամենը զինադադար է։ Որովհետև եթե հիմա մեկը, դրա համար եմ ասում, նոր երեք դարձակ հայրենասեր, երեկա ձեր ունակությունները զարգացել, մտածելու, թե բոլոր հարցերը ոնց եք կարողանալու լուծեք եւ այլն, եւ դրանից առաջ լրիվ եղել եք էշի ականջում քնած, պատերազմը հաղթեցինք, ճակատամարտը, կռիվը հաղթեցինք, ոչ կանոնավոր բանակով, ազատամարտիկներով, ֆեդայիներով հաղթեցինք, իրանք պահանջեցին, որ զինադադար անեն, եւ իրանցից վերցրեցինք իրանց շրջանները, որը որ իրանց պետական շրջաններն էր, վերցրեցինք։ Հիմա դա գիտակցելով, որ վերցրել ենք, ի վերջո մի հատ օր գալու պատասխան ենք տալու, ինչքան է գնալու սա, ինչ ունենք մենք անելու, որպես ժողովուրդ։ Կներեք, շատ ապուշ հարց եմ տալիս ձեզ, ինչ արեցինք մենք այդ ընթացքում։ Մենք գիտակցում էինք, չէ, որ մենք ունենք հզոր մեծ Սփյուռք, բավականին մեծ։ Ինչքանով կարողացանք կիրառել այդ Սփյուռքը, ներգրավել Սփյուռքին, ինչքանով։ Ես չի ասի, որ շատ հզոր, շատ ուժեղ, գիտեք ինչի, որտեվ երբ որ հիշում ես այն դատական գործերը, որ բացվում էր, որ Սփյուռքահայը գնում է Հայաստան, ինչ որ ուզում է գործեր դնի, ներդրումներ կատարի, գցում են եւ այլն, տանում են ձեռից եւ այլն, ու դատերա բացում ստեղից մարդը ճանաչում, կամ մեկը եկավ ընդհանրապես կորեց, մյուսը եկավ մի կերպ կաշին փրկեց, փախավ եւ այլն։ Ինչ եղավ, համախմբեցինք, Սփյուռքին համախմբեցիք, բա ինչ արեցիք։ Հետո բոլոր գիտնականներին աշխարհի հավաքեցինք, բա ինչ արեցիք, Մերգելյանը ստե Լոս Անջելեսում մեռավ, լիքը տենց տարբեր մտավորականներ եւ այլն, Օրբելյանը ստեղ Լոս Անջելեսում, Վարձու ապարտմենտներում ապրելով, հա? Բա ինչ արեցիք, շատ մեծ բան արեցիք, եւ հետո ինչ եղավ։ Այդ մարդիկ, ովքեր որ այսօր նոր հայրենասեր են դարձել եւ ասում են, սենց, բա տեսակ տվին էս արին եւ այլն, կներեք, դուք նայել եք մի հատ ձեր կողքը, դուք նայել եք մի հատ ձեր անցյալը, դուք նայել եք մի հատ թե ինչեր եք դիզել, ու ինչի հաշվին եք դիզել։ Չէ, ոնց, դուք ունեք մարդիկ, որ ձեր համախոհներն են, ովքեր են ձեր համախոհները։ Մեր նման մարդիկ, հա երևի, որ եկել են, տարել եք պատիվ տալ, էսկո մենքոմ աղբերդ վաբշե հարց չունի, ստեղ որ ինքը գալիս է աղբեր, գիտես, որ գնում ենք, ասենք են մեր լավ աղբերը ես ինչ գործինա, են APS իրա օբյեկտնա, են իրա օբյեկտնա, կներեք, խոսացինք, չես ես մեծախոսությունով եւ այլն, ձեզ թվում է 44 օրեր, ինվորմացիան, որ ասում էին հաղթելու ենք, ուղակի բանակին ուժ տալու համար, չէ, պարտվելու ենք թող ասեին, առաջի օրվանից հենց սկսավ, պարտվելու ենք, ինչ հաղթելու, հլը տեսեք, հավաքվել են իրար գլուխ, Թուրքը, ՆԱՏՕ-ի բանակ ամենահզոր եւ այլն, պարտվելու ենք, տղերք մի գնացեք, պարտվելու ենք, եկեք տանք, լրիվ ինչ ուտում են հենց հիմա, չէ, կռվենք, տենանք ինչ կարանք անենք։ Ես դրա մասին չեմ կարա խոսամ, որտեվ գիտեք ինչ, առաջին հերթին ես զինվորական փորձ չունեմ, եւ երկրորդը, որ այնտեղ չեմ եղել ֆիզիկապես, բայց իմ մտածելակերպը տրամաբանությունը ինչի վերաբերյալ է։ Այս տարիների ընթացքում, որ չէիք մտածում պարտվելու ենք կարողա, ու ասում էիք հաղթելու ենք, ու մարդիկ երբեմն ասում էին գնալու ենք, չգիտեմ, դրանց մայրաքաղաքը չայ խմելու կամ եսիմ ինչ անելու եւ այլն։ Ինչի հույսով էիք էդի ասում։ Կարելի է հարցնել ձեզ, ինչի հույսով, այդ որ հիմա հայրենասեր եք դարել լրիվդ։ Ինչի հույսով էիք դուք դա ասում։ Ինչի իման վրա։ Այն որ ասենք գարաժներում լիքը Rolls-Royce-ներ էր կայնացրած, Maybach-ներ էր եկել, այն որ խոսքի օրինակ պալատներ էր սարքվել,
Մարդը ինձ ստեղ հանդիպում ասում է, տեսար, այս ինչ լրագրողի մոտ նախկին պաշտպանության նախարարն էր եկել եւ ինքը ապացուցեց եւ ասեց, որ սենց բաներ ա եղել։ Կներեք, այդ մարդուն հարց եմ տալիս, ասում կներես, եղբայրս, եկեք մենք իրար հետ չվիճենք, հա։ Եկեք չմոռանանք, որ քիչ ենք մնացել ու մենք ենք հայերը։ Եկեք իրար միս չուտենք, հիմա ես ոչ քեզ վիրավորեմ, ոչ էլ դու ինձ վիրավորի։ Արի ոչ թե պոլիտիկ լինենք, այլ արի նրբանկատ լինենք իրար հանդեպ, որտեվ քիչ ենք, չուտենք իրար միս։ Բայց ախպերս, բարեկամ ջան, հայրենակից ջան, դու այդ քո ասած վերոհիշյալ պաշտպանության նախարարի տունը տեսել ես։ Նրա ստեղծած դղյակը, կառուցած դղյակը տեսել ես։ Ինչից էր եկել բողոքում այդ մարդը խոսում ելույթ ունենում։ Որ մենք չենք կարողացել հաղթենք, որտեվ չգիտեմ, ես իմ ընդեղ մեկը գնացել է խանգարել է իրանց, հա։ Այդ մարդուն մեկը չի ասում, լսի, տղա ջան, ախպեր ջան, գեներալ ջան, ցավդ տանեմ։ Այդ որ դու տենց լավ, սենց պալատներ կամ քո կողքի հելի հետ քո ընկերներ, չինովնիկները եւ այլն, պալատներ, միլիոններ, միլիարդներ եւ այլն։ Արա դու որպես գեներալ, պաշտպանության նախարար, չէիր ասում, արա կարող ենք սենց պտի բան անենք, էլի ուղեղներս անջատած մտածենք, որ այն, որ 94-ի զինադադարը կնքվեց եւ այլն, էդի նշանակում է մենք հաղթել ենք, վերջացել է, լրիվ ամեն ինչ ստորագրված տրված է, մենք պրոբլեմ չենք ունենալու ախպեր, հալալ լինի, արա տղեկ ջան, այս որ սենց սարքել եք, այս եղած չեղած, այս գալիս էինք, ասենք Երևան, զարմանում, արա ապեր ռեստորաններ են սարքել, հորս արև Ամերիկայում տենց բան չկա, արա սաունաներ են սարքել, արա կխփնվես, արա տենց բան գոյություն չունի։ Արա նենց բաներ են սարքի ապե, չես պատկերացնի ապեր։ Այդ որ տենց ոգևոր, մեկը չէր հարցնում, արա այս որ սենց անում եք, այս որ սաղ այլ եք, սարքել եք, ինչով եք պատրաստվել։ Ինչով եք պատրաստվել։ Պատրաստ եք, հայրենասեր եք, հայրենասեր էիք, թե հիմա եք հայրենասեր դառել։ Այս վերջերս։ Սպասում էիք տենակ կուժն ու կուլենում գլխին կարելի է ջարդել, դրանից հետո դառնանք հայրենասեր լրիվս։ Բա ոնց հեշտ է ասելը։ Էնի գնաց Տարուսը սրան, սենց եւ այլն։ Են հասարակ էժանանոց ավտո ծախող սելզմենի վաճառականի են ամենը են որ խափելով ծախում են, որ ասենք քշի այդ մարդը մի 10 կիլոմետր անիվը վրից ընկնելու է։ Այդ տեսակ կեղտոտ ավտո ծախողի հոգեբանությամբ, որ ծախեցի, կպցրեցի, առա վերջ։ Տակցնել, փակցնել, էլի, սենց այս վիճակով։ Դուք թե ձեզ տակցնել, փակցնել, թե ձեր մերձավորներին, թե ձեր կողքիներին եւ այլն, հոգեբանությունը այդ ձևով, էժան հոգեբանություն, էժան մտածելակերպ։ Այո, շատ էժան մտածելակերպ, գիտեք ինչի էժան մտածելակերպ, որ եթե ես հիմա սա ստեղծեցի ունեմ, ուրեմն վերջ, արդեն հաղթանակած եմ, բայց չեմ մտածում, որ իմ արածի արդյունքը, եթե ես էլ չտեսնեմ այդ թանկարժեք ու ես իմ ինչերը, բայց եթե իմ երկրի համար, իմ երեխեքի, իմ ապագայի համար, հաջորդ սերունդների համար, մենք մի բան կարող ենք ստեղծել, որ դա լինի մնայուն, որ կոչվի ամուր եւ ապահով հայրենիք, ես պատրաստ եմ լրիվ միջև վերջի ուժս գործադրելու դա անելու։ Ձեզ մի գաղտնիք բացեմ, գիտեք, որ Սփյուռքը տենց էր մտածում, իսկապես գիտեք, որ Սփյուռքը տենց է մտածել այս տարիների ընթացքում։ Եվ այս տարիներին, որ մենք ստեղ ապրել ենք այս 30 քանի տարիներում, որ շատ դեպքերում Հայաստանից տարբեր տեսակ այս նոր ձևավորված հայրենասերները մեզ փնովում են, երկիրը թողեցիք, փախակ, գնացիք, դուք իրավունք չունեք խոսակ։ Կներեք, մենք 7.5 միլիոն ենք կազմում, դուք 2.5 միլիոն, եկեք մենք դուք չանենք, որտեվ էլի եմ ասում։ Այն աշխարհի պապաները հիմնական, նրանց նպատակը, ծրագիրը ամբողջ բաժանիր, որ տիրեսն է։ Մենք ինչքան բաժանվենք, այնքան իրանց համար ավելի լավ։ Բայց մենք տենց էշ պետք է գնանք անընդհատ բաժանվենք, կամ պետք է սկսենք արտանալ, ասել չէ, եկեք տենց չանենք։ Արա հերիքա սուտ հայրենասեր խաղակ։ Չի կարելի տենց սուտ հայրենասեր խաղալ։ Հարկավոր է մտածել, բա այս ընթացքում խոսքի օրինակ, մենք ունեինք մի բան մտածելու, ասելու, անելու կամ մի բան ասենք թելադրելու, ասելու, գիտեք ինչ, արա հերիքա, այս ինչ եք անում։ Այսինքն սրա դուք անում եք սա ինչի հաշվին։
կներեք, այսօր այդ որ այդ մեր երեխեքը այդ սերունդներ կործանեցինք մենք։ Այդ ինչի հաշվին կործանվեց։ Այն նրա հաշվին կործանվեց, որ ոչ մեկ այդ այսօրվա հայրենասերներից չէր ասում, արա այսքան որ ես անում եք, ես ճոխություններն ու ես ինչերը, արա դուք պատրաստ եք, արա չեք հասկանում, որ կողքը կանգնած է այդ անտերի թշնամին, արա։ Գալու է մի օր մեր երեխեքին ա ուտելու, արա։ Այս խիեք, օրինակ ես ինչի համար եք առել բերել լցել ես ճոխ ես իմ ինչ պալատները սարքել եք, արա անգեր պաշտպանության նախարար ես, որ սարքել ես այս պալատ մալատը, արա ախպեր ջան, մենք պատրաստ ենք, ընկեր ջան, արա աշխարհը զարգանում է, գնում առաջ, դուք հələ գիտեք Լենինը սաղ, արա, ինչով եք տրվելու, հասկանում ենք, որ մեր երեխեքը դուխով են, հասկանում ենք, որ մեր երեխեքը կռվող են, հասկանում ենք, որ մեր երեխեքի արյան մեջ կա արյան գնով հայրենիք պաշտպանելու ցանկությունը, արա, բայց դուք հասկանում եք, որ այդ անտերի գիտությունը զարգանում է, կբերենք լցեն վրեկներս կեթան, արա, մեր երեխեքին կհոշոտեն, հասկանում եք, արա, ասեց մեկը, կներեք սիրելի հայրենասերներ, մեկը ասեց, ունեցավ այդ կամքը ասելու, եկեք ոչ մեկի չպաշտպանենք, ոչ մեկի չբռնենք, ոչ մեկի ոչ իման չանենք, եկեք մի հատ լրիվս մեր վրա վերցնենք, չի կարելի սենց ժողովուրդ, այսօր եկեք մենք մեր եղած չեղածը, մեր հայրենիքը և այլն, ընենց բացենք, ընենց քանդենք, ընենց մի հատ անջատվենք իրարից, ընենց մի հատ իրար միս ուտենք, որ հիմա ասենք փնտրենք հերոսների, հիմա փնտրենք փրկիչների, սաղ կյանք փրկիչ ենք մանեկել, սաղ մեր պատմության մեջ, Համիդից ուզում ենք ազատվենք, եկեք գերիտ թուրքերին որպես փրկիչ բերենք, գերիտ թուրքերը ովքեր էին, թալյատներ, ինչ եղավ, թուրքին փրկել, թուրքից փրկվելու համար եկեք ռուսին բերենք, ռուսից փրկվելու համար մի ուրիշին բերենք, պարսիկից փրկվելու համար թուրքին բերենք, եւ ասենց, ժողովուրդ, մենք պետք է այսօր կանգնենք, մի մարմին որպես, մի մարդ, մենք մեր երկիրը, այսօր այս մարդն է, վաղը կընտրվի, ինքը ուրիշը կընտրվի, ինչ կլինի, այ է տալնելու մեր ղեկավարը, բայց մենք պետք է ձայն ունենանք ու պետք է ասենք ով է լինելու։ Բայց պետք է կանգնենք դրա կողքին, որ ոչ մեկ չկարողանա նրան տկարացնի, որտեվ նա է մեր հավաքական ժողովրդի ձայնը։ Այսօր եթե երգիչ երգչուհին կամ ես իմով ասում է, որ գիտես, ես նորից ընդունում եմ խոսքի օրինակ այն ղեկավարին, այդ կներեք, հիմա որ դուք հայրենասեր եք դառել երգչուհի ջան, ազգային աստղ ջան, չգիտեմ ինչ ջան, այդ որ ասում ես այն ղեկավարը շատ լավն էր, այդ նախքին ներկա եւ այն այս վիճակը, չէ, հա ասում եք, էդի վատ բան, հա պետք է մենք չունենայինք օրենքով տենց բաներ նախքին ներկա եւ այլն, եթե խելք ունենայինք, եթե գիտակցեինք, որ թշնամի ունենք կողքներս, ուրեմն նախքիններն էլ պետք է սխալ արած չլինեին կյանքում, այսինքն մենք այսօր ոչ իման չպետք է կորցրած լինեինք, եթե բոլորը ունենային այդ հայրենասիրությունը, ոչ թե այսօր եկածլներ, որ հեսա մենք էլի վերցնելու ենք, ինչն եք վերցնելու ձեր ձեռը, ունեիք հայրենասիրություն անեիք, ախպեր ջան մի բան, ինչն էիք սպասում, ինչին էիք սպասում, սրան, որ հետո հայրենասեր դառնաք, հեշտ է չէ հիմա հայրենասեր դառնալը, բա ոնց, ազգը սուքի մեջ է, ցավի մեջ է, ներվայնացած է, իրանց երեխեքի ցավը դեռ նորմալ չկարողացած ապակինվելու, սենց մեջները կրակը բանեղած, այսօր եկել եք կանգնել եք ամեն մեկը բան եք անում, հայրենասիրություն եք խաղում, կներեք, երբ հա գալու մեր գիտակցության պահը, այդ որ հելել եք, գնացել եք, լծվել եք ընդ չեք ասում, ախր, բայց մենք ով ենք, բայց մենք որ հավաքվել ենք այս 17-ը, ով ենք մենք, բայց ուր էինք մենք, ինչ էինք ուզում անել մենք, այս շինցու բերին է սրան խոսքի օրինակ այս թուրքին ստեղ, կցին մեզի կրակը, հիմա մենք էլ եկել ենք փրկելու, թե հետի ինդ է կար, թե մենք էլ կայինք, բա ինչ արինք որ, չէ հիմա հեշտ ժամանակ է, մի կողմից պանդեմիա, համաճարակ, սաղ աշխարհին ծնգի է բերել, Ամերիկայի պես մի հատ պետության է ծնգի բերել, զգում եք, որ աշխարհը փոխվում է, հա? Այսօր այս երկրում, որտեղ մենք այսօր ապրում ենք, արդեն օրենքներ, որ խոսքի օրինակ ասենք մեր տրամաբանությունից են կողմ, պապա, մամա,
հորեղբայր, մորաքույր եւ այլ այդպես բառեր չպետք է օգտագործեք, որտեղ երեխեն կմեծանա ինքը կորոշի իր ասերը ինչա ուզում։ Աշխարհը Սոդոմ Գոմորի իրավիճակում, այս խառը իրավիճակում, մեր դարավոր թշնամին մեր ոսկորն է ուզում կրծի, մեր երեխեքի արունն է խմում։ Ու մենք հələ կայնել ենք բանը, թատրոն ենք խաղում։ Ով չի ալարում դուսա գալի ինքը իր կողմից ասում է որ պետք է էսի անենք, պետք է անենք, պետք է փոխենք, պետք է փոխեք։ Փոխեք։ Այդ որ այդ երկչույն ասում է որ այն ղեկավարը եւ այլն համարվում ամենալավ ղեկավարը։ Ախր այդ երկչույի ջան, այդ որ ուրեմն այդ 5-600,000 ժողովուրդը, 1 միլիոն ժողովուրդը դուրս էր եկել դեմ նրան։ Դու թքած ունես այդ բոլորի կարծիքի վրա ժողովրդի։ Այդ լրիվը դեբիլ էին մենակ դու ես ճիշտ մտածել, որ նա եղել է կարգին ղեկավար։ Դրա համար էլ այսօր քեզ չեն լսում։ Սիրելի երկչույի։ Ցավալի է, որտեվ դու ինքդ քեզ լինելով լավագույն արվեստագետներից հայ մշակույթի մեջ սպառել ես կեղծիքով։ Այդ դա ցավ է։ Ես գիտեք ինչի չեմ ուզում անուններով խոսալ, որտեղ մենք ազգովի բոլորս մեղք ունենք։ Մենք բոլորս մեղք ունենք։ Ասում եմ, այս հայրենասիրությունը նոր բան չի, էլի, որ չպետք է մարդիկ նոր իրանց մեջ բերեն մտցնեն այս հայրենասիրությունը կեղծ ձևով ու սկսեն հիմա խոսալ հայրենասիրությունից։ Ինչ ենք արել, ինչ ենք անում հիմա։ Ինչ ենք անում հիմա։ Բացի իրար միս ուտելուց։ Գիտեք, լինել աշխարհում այսքան գյուտերի հեղինակ ազգ ու այսօր կանգնել զգալ այդ տեսակ մենակություն, որ որևէ մեկը թքած ունի քո վրա, քո գիտնականների գիտելիքները օգտագործելով բերեն օգտագործեն քո հայրենիքի դեմ, քո հայրենիքդ ուզենան բնաջնջեն, ամբողջ աշխարհով մեկ զգաս վերջդ գալու զգացողությունը, այսինքն վերջնական խոսքերը, արտահայտությունները դարավոր թշնամու կողմից ասված, եւ հետո դրանից հետո այն երանդը, այն կյանքը, որ արտնացել էր երիտասարդների մեջ եւ այլն, այսօր մարդիկ ավտոների վրայից դրոշակներն են հանել, ավտոների վրայից այդ բաներն են պոկել, ցավալի է, չէ՞, ցավալի է, լացելու է, ինչի, այդ դրա համար, այդ որ այդ 17 խառը վիճակն է, այդ դրա համար, այ որ այսօր իրար միս են ուտում բոլոր, այդ դրա համար, այն մեր երեխեքը, որ տարիներ ասում էինք երեխեք, հայերեն խոսացեք, հայերեն, oh, come on, dad, come on, mom, who speaks, come on, man, բան, այսկոմ, ենկոմ, սենց վիճակով, այդ երեխեքը բոլորը սկսել էին փողոցները գնալ, կայնել, փող հավաքել, վազել, գնալ, գալ, այսկոմ, ենկոմ, ոչ թե մենակ տարվա մեջ մի անգամ ապրիլի 24-ին երեխեքը այսօր դպրոցը թալու օր չի դրոշակները դնենք ғր եթանկանք, չէ, սրանք գործ էին անում լուրջ, գործ էին անում, Ենքան ընգանք, այս կոմի քամին եկավ, սենց տարավ, են կոմի քամին եկավ, անենց տարավ, այս երեխեքի այդ ցասումն էլ մեջները կոտրեցինք ու կանգնեցինք այսօր կոտրած տաշտակի առաջ։ Դա մեր տահասությունից է գալիս, մեր տահասությունից։ Մեծ ցավը, խորը ցավը։ Փոխանակ այսօր այդ երեխեքի ուժը, էներգիան, ազգային համախմբման այդ բանը պահեինք մենք մեր մեջ, ասենք գիտես ինչ։ Ճակատամարտում հաղթել են, կրել են, եղբայր այդ ազատագրում բառը չմոռանաք, էդի լուրջ, լավ բառը, ու մեր հայերիս համար այդ ազատագրումը սրբագույն պատասխանատվություն է, որտեվ եթե դուք սրա մասին եք խոսում, արա հələ այսքան կա ազատագրելու, այսքանը չէ, այսքան։ Կարանք համախ, այս ինչ ալիքա բարձացա երեխեքի ջահելության ամբողջ երկրագնդով մեկ։ Արա հակառակ ենք գնում այդ մութ ուժերի ցանկությանը, այն բաժանիր որտեղ ինչ բաժանվել, միացել ենք սաղս իրար։ Սաղս ավտոների վրա բաներ ենք դրել իրար կողքի փողոցները քշելուց իրար զիջում են, բան են անում, չեն հելնում իրար երկու հոգի քֆուր քյաֆարը կապում, էտում դեմնես կդրում բան ճանապարհ են տալի եւ այլն։ Երեխեքը հել են իրանց եղած չեղածը հավաքում են, բերում են, միացնում են կազմակերպություններ, բաներ, հիմնադրամ, էսկոմ, ենկոմ բան, գիտեք ինչ են անում։ Այսօր այդ հիմնադրամներին ու բաներին, այսօր
Հակառակ, գիտեք ինչ մի հատ էներգիա բացական առաջացել։ Ոչ մի բանին չեն հավատում։ Ես մարդուն ասում եմ, լսի, ընկեր ջան։ Ընկեր տղա, սեղանին նստած։ Ասում է, որ դու այդ որ զինվորների ապահովագրական ֆոնդին այդքան փող ես ուղարկում։ Այո, ուղարկում եմ հպարտ։ Հպարտ։ Ասում է, որ ես զինվորի ընտանիք գիտեմ, որ ոչ իման չի ստացել։ Ես գիտեք ինչ եմ ասել։ Մա լույսել չի գիշերը, որ ասեմ լույսը վկա։ Որտեվ Աստված վկա չեմ ուզում ասեմ, Աստված մի մոմենտ այնց վերևից թողեց, որ գան թափեն մեր երեխեքի գլխին սպանեն այդքան, թո պահեր դե վերևից։ Այդքան աղոթել էինք առաջի քրիստոնյա։ Ինչ որից է չմտնեմ դրա մեջ, դա ավելի վատ թեմա է։ Ասում եմ, որ եղբայր, եթե դու ինձ զանգի անուն ազգանունը տուր այդ զինվորի, այդ ընտանիքի։ Լավ ես արել օգնել ես, ցավը տանեմ, Աստված մեկը 1000 անի, բայց դու ինձ անուն ազգանունը տուր։ Ես զանգելու եմ այդ զինվորների ապահովագրական հիմնադրամի հիմնադիր մարդուն Վարուժան Ավետիկյանին, իմ ձեռով զանգելու եմ ես։ Եվ իրան ասելու եմ, որ եղբայր, այս անուն ազգանունը, այս զինվորի ընտանիքին դուք ինչ եք փոխանցել։ Այս զինվորը ենթադրենք մահացել է, իր ընտանիքին գումար նրա պետք, իր երեխան ունի փոքր տարիքի որփուկ ունի եւ այլ, ինչ է կարել։ Ես ասացի, եթե այդ զինվորների ապահովագրական հիմնադրամը $20,000 որ տալիս են միանվագ, միանգամից, հետո $200 ընտանիքին 20 տարի շարունակ։ Եթե իրանք չտան, ես եմ տալիս։ Տղամարդավարի $20,000 չեք եմ ուղարկում այդ ընտանիքին, կնոջը, հետո $200 ամեն ամիս տալիս եմ սաղ կյանքով 20 տարի շարունակ։ Ես էլ եմ ապահովագրական ընկերություն Ամերիկայում, ես կտամ, ես կուղարկեմ այդ փողը։ Բայց մի հավատքը կոտրեք մեր մեջ, մի կոտրեք հավատքը մեր մեջ։ Սա հայկական հավատք է, սա ցեղակրոնություն է, սա ցեղապաշտություն է, որ դու քո ցեղին կարաս պաշտես, ազգիդ կարաս պաշտես ու ասես ազգիս երեխեքին եք կործանել, ազգիս ընտանիքներն եք քանդել, ազգիս ընտանիքներին եք որփացրել, մենք այսօր հավաքում ենք, միանում ենք դրան։ Ոչ թե ցավալի է, թե 160 միլիոնը, 180 միլիոն դոլարը պետությանը, Հայաստանի պետությանը գնալով ինչ կլինի, այլ գիտեք ինչն է ավելի ցավալի, մի քիչ խորը մտածեք հայեր, որ երբ որ ասում են, որ ձեզ ցեղասպանության ենք ենթարկելու նորից, այդ փոքր պետության վրա այսքան մնացած, հարցակվելու ենք մենք, տեսեք, գալու ենք, ոնց որ այն ժամանակ կործանեցինք ձեր պապերին, տերզորում թողեցինք ոսկորները եւ այլն, այդտենց գալու ենք, ձեզի կործանենք, այդքան բանս գալուց հետո, ամբողջ աշխարհի հայությունով հավաքում ենք ինչքան $160 միլիոն, 180, հա? Այդ ավելի ցավալի չի, ավելի տհաճ երևույթ չի, բայց ունենք միլիարդատերեր, չէ? Ունենք մարդիկ, որ 200-300 միլիոն, 400 միլիոն դոլարով գործարաններ են առել իրանց համար։ Ու այսօր մեր ազգի լինել չլինելու խնդիրը դրված ժամանակ, մենք կարողանում ենք ժողովուրդ մի հատ գիտակցեք, այս ինչ ապուշության մեջ ենք մենք ապրում, ու ծնվում են նոր հայրենասերներ, ու մարդիկ հելնում են, ես իմ ինչ ելույթներ են ունենում։ Մարդիկ հելնում են, կայնել են մի քանի հոգով հավաք, գիտեք, բոլորս ենք սուքի մեջ, հա, այդ սուքը բանի տեղ չօգտագործեք։ Կայնում են, հավաքվում են եւ ասում ես, արա հելեք գնացեք տուն, ամոթ է, սոտարության մեջ մեր հայկական դեսպանատան դիմաց եւ այլն, sense բաներ մի արեք, ախպեր ջան, մենք ազգովի հավաքվել ցույց ենք տալի, որ մենք միասնական ենք, դուք եկել եք այսօր ստե ջարդ եք անում, արա մի արեք այդպես բան։ Մարդը ասում է, արի ստե ոտերը ջարդ ենք։ Երանի ադրբեջանցի լինեիք, գայ ու դուք փորձեիք իմ ոտերը ջարդեիք։ Տենա ես դուք տենայիք, հայերը տենային, թե ես ինչ կանեի այդ դրանց հետ։ Թե ոնց վրեկներով կքշեի միջև ավտոն կայնացնելը, թե ոնց մի 100 հոգի լավ տղեր կեկած կլնեին ու ջարդու փշուր կանեինք։ Որ սեփական մերը չջոգեր դրան ծննդաբերելուց լապատկով են հանել, թե քլունգով։ Հա, բայց հայեք, ես գամ, հայը, գա, ու ձեր հետ կռիվանի, դուք ինձ հրահրում եք, որ ես գամ կռիվ, որ դուք իմ ոտերը ջարդեք, հա, էս ենք մենք մտածում։ Թե եթե հետ ենք մտածում, ուրեմն Թալյաթը տոշնի տղա եղե, ճիշտ տղա եղե։ Ինչ էշություն, չէ։ Էդի նույն էշությունն է իմ ասելը, Թալյաթը լավ մարդ է եղել, նույն էշությունն է, ոնց որ ձեր նման մի հատ մեկը հելի տենց էշություն դուրս տա ինձ ասի, արի ոտերը ջարդենք։
Կամ մի հատ ուրիշ հայ ասեք արի ոտերը ջարդենք։ Կամ ընդ ասեք սրան ասենք արդեն падրոն է պետք, սրա հետ խոսքով չի լինում արդեն խոսալ այս ղեկավարի հետ կամ նրա հետ կամ մյուսի հետ։ Այդ նույն էշությունն է։ Մի հատ արտնացեք, թազա հայրենասերներ, թազան էլ թուրքերեն եմ ասում էլի, որ հասկանաք, թե ինչքան վիրավորական բառ է դա։ Որտեվ հայրենասիրությունը երակներիդ մեջ պիտի գնա։ Այդ հայդատ հասկացողությունը, հայդատ, վրեժ, դա երակների մեջ ծնվում է հայը։ Դա Արնովիչի, դա չեն գնում կնքվում դառնում ինչ-որ մի պաշտոնի կամ կուսակցության մի բանի մեջ, որ հայդատ լինի։ Հայդատը ծնվում է սրտիդ մեջ այդ երակը, որ մորդ փորից դուրս ես գալի, այն որ քթիդ բաքրում են ու առաջի ղժոցը լացում ես ու սենց արդեն այդ բանը մարմնիդ մեջ արյունը սկսում է գնալ ու բժիշկները ասում են լավ առողջ երեխա է, այդ ժամանակ արդեն հայդատը մեջ է տա լինում։ Դա հայդատը մեջ է տա լինում։ Այդ հայդատը Արնովի բան չի, հայդատը աթոռ չի, պաշտոն չի։ Այնա որ գիտակցում ես, որ կյանքիցդ ավելի թանկ բաներ կան աշխարհում։ Բայց եթե կյանքիցդ թանկ չի եղել, դու փողն ես ավելի թանկ գնահատել, որովհետև ուրախացել ես, որ լավ պաշտոնի մի հատ մի բանի են առաջարկել քեզ կամ ընկերդ է լավ պաշտոն եղել, գնացել ես, ասենք գործեր, մորձեր, ասենք ինչ-որ մի հատ լավ հյուրանոց են նվեր տվել քեզ կամ մի բան են արել եւ այլն եւ այլն։ Ինչ հայդատից ես խոսում։ Ցավալի է սա։ Եվ մենք մինչև այս ապուշության մեջից մեր գլուխը չհանենք, մենք երբեք իրավունք չունենք խոսալու հայրենասիրությունից։ Իսկ հիմա ձեզ ասեմ, որպես իգիտություն, մենք էլի ենք շարունակում 1000+ էլ օգնություն հասցնել ու ցանկացած որևէ կազմակերպության համահայկական գործ։ Չէ, գնացեք համոզեք, ասեք մի տվեք, մի օգնեք, մենք հիմա նորն ենք բացում։ Արա, չեք հասկանում, որ այդ էշությունով հիմա մենք նորն ենք բացումով, այսքան փոքր ազգով 130 հատ կուսակցություն ենք սարքել, հələ չի եղել մի հատը, որը որ լուծած լինի լրիվ հարցերը, լրիվ ազգային հարցերը լուծած լինի, չկա տենց բան։ Չեք զգացել, կներեք, կարող է գաղտնիք բացեցի, բայց ունենք, չէ, բայց Այն քյավարցին, որ ասում է շփավերեն թո ճոխերևա, մեր կուսակցությունների թիվն է հիմա, շփավերեն թո ճոխերևա։ Ինչի շփավերեն ճոխերևա, չեք զգում որ էսի վնաս է տալի մեզ, օգուտ չի տալի, որտեվ այդ բաժանիր որ տիրեսը ավելի է աշխատում։ Եվ որ անկյունը 10 հոգի հավաքվել է, թազա կուսակցությունը դեմ է այն մյուս անկյունի հավաքվածին, բայց այս անկյունից մուզիկան միացրել են հայեր միացեք հայեր, մյուս անկյունից միացել են միացեք հայեր եւ այլն, բայց ինչ են անում։ Այնի ասում է, հեսա սրանց В общем, հերանիցում ենք, գտնում ենք ձևերը, գտնում ենք այս թաղի հեղինակություններ, մեզի հավաքում են, ձենը տալիս են, в общем, մտնում ենք, մենք ենք մտնում ազգային ժողով ու թքած ունենք սրանց վրա, նայ ոնց ենք մաքրում դրանց։ Ում կարող է բանա Հաջիբեկովնա, Ազիզբեկովնա, եսիմ Ալիևնա, եսիմ ովա, այդ ում եք մաքրում, արա։ Յան արա, ձերոնցից է։ Այդ ում վրա եք գնում։ Ում եք ուզում ոչնչացնեք։ Գաղափարները։ Ինչ գաղափար, ձեր գաղափարը ում է վերաբերվում։ Որ պետությանն է վերաբերվում, որ պետության շահերին, որ ազգի շահերին է վերաբերվում ձեր գաղափարները, այդքան նեղ կուսակցական։ Տեսեք, ժողովուրդ երկրի ղեկավար են մարդիկ բերել մի մարդու, որը որ գիտական, նույնիսկ ասենք գիտելիքները հասարակ, ասենք այն ինտելեկտի մակարդակը նորմալից շատ ցածր է։ Բայց հիմա դրա վրա հույսեր են դրել, կապել են եւ այլն, գնում են առաջ եւ այլն։ Ես չեմ ասում, որ սա ճիշտ բան է, բայց տեր են ուզում կանգնեն, որտեվ ասում են, դա գիտեք, սա մեր պետությունն է։ Ժողովուրդ, մենք այսօր չունենք այդ լաքժերին, այդ առավելությունները, այդ ճոխությունները եւ այլն, ասելու որ մենք կարանք սենց անենք, մենք կարանք այնց անենք, չենք կարա։ Մեզ այսօր պետքա այդ շարունակենք մեր միասնականությունը, օգնությունները շարունակենք անել ինչքան որ կարանք աշխարհի 4 կողմից, որովհետև այդ մեր զինվորները պետք է ունենան երաշխիք, պետք է ունենան թիկունք։ Մեր գիտնականների համար այնքան տարբեր տեղեր ֆոնդեր է սարքվում, այնքան բաներ է ստեղծվում,
որ գիտնականներին հավաքեն, գիտահետազոտական ամենամեծ կենտրոնները, հաբերը պետք է դառնա մեր պետությունը։ Պետք է կարողանանք հավաքենք իրար գլուխ։ Չէ, բայց այսօր բոլորը sense իրանք շողքից վախում են, իրանք իրանք շողքի հետ կռիվ են անում։ Եթե այդ կազմակերպությանը, որ հիմա այնտեղ խոսքի օրինակ գիտահետազոտական մեծ կարևոր նշանակություն ունեցող կազմակերպությունը, մենք օգնենք, վաղը կարգերը փոխվի, վաղը հանգարց ուրիշ մեկը կա, դրանց հանեն ընդից ռադ անեն, բայց մենք իզուր տեղում ենք օգնել։ Լուրջ եք ասում։ Ես ես որ ասում պատահական բաներ չեմ ասում, այնպես չի որ էլ խմել եմ խոսքերն, ու ես ասեմ, էսի կոֆե է, կանյակ, մանյակ չի։ Ոչ էլ տենց խմող եմ, ոչ էլ սիրում եմ խմել։ Շատ լուրջ եմ խոսում։ Եվ էսի փորձից, որ մեկին մի բան ես ասում, մարդիկ ասում են, որ հա, բանա, բա որ էդի անենք, հետո հանգարց սենց լինի, հանգարց սենց լինի, չէ, եկեք մտածենք, որ մենք ունենք ժամանակ այսքան տարի, այդ ժամանակի ընթացքում պիտի հավաքենք մեր բոլոր հզորներին, ուժեղներին, պետքա շահենք իրանց, սիրա շահենք, ֆինանսա շահենք, վճարենք նորմալ ձևով, և կառուցենք մեր համար այն հզոր ուժը, որը որ կլինի ազատագրման մեր ուղին տանող դեպի ուժը։ Եվ կգնանք կհասնենք դրան։ Չէ, այսօր դրեք, վայ, պարտվեցինք, բայց չհասկացա ինչ էիք սպասում, որ։ Սպասում էիք, որ դղյակներ սարքող բաներից, ասենք զինվորական չինովնիկներից կամ մնացած բաներից, տենց փողերը, գումարները, երկրի ընդերքը մխսած մարդկանցից մտածում էիք, որ հզոր բանակ պետք է ունենանք, պետք է գնանք հաղթենք, տանք հեսա սրանց սենց անենք, ով էր ձեզ ասել, որ տենց է լինելու։ Ժողովուրդ, մեզ պետք է համախմբվել։ Գիտեմ, էսի պապս էլ էր ասում, պապուս պապն էլ ասել, գիտեք ինչ, էսի դարավոր, էս գեներով եկած պրոբլեմա, որտև էսի որ չլներ, այդ որ չլներ այդ դեֆեկտը, բայց գիտեք, գոնե հիմա ասենց մեր քթի տակ զգացինք, պապերս չեն ունեցել իրանց մոտ սենց հեռախոս, iPhone, սաղ աշխարհով իրար հետ կապնվեն, բան եւ այլն, բայց հիմա ունենք, տեսանք, չէ ինչքան արագ լրիվս կարողացանք հավաքվել իրար գլուխ, հասկանալ, ճանաչել, իրար գտնել, վռаз եւ այլն, ու տեսանք, արա մեր քթի տակ կերան մեզ, այս ինչ կատարվեց։ Այն զրո ինտելեկտ մարդուց, որ երկրագնդին կյանքում գիտական ոչ մի բան չի տվել, ամենաբարձր տեխնոլոգիաներով հագեցված եկավ մեր երեխեքին կերավ։ Հələ մի հատ արթնացեք, հայր, մի հատ ճպ, մի հատ արթնացեք, աղբեր, այս ինչ է կատարվում։ Գոնե եկեք հիմա արթնանանք, խնդրում եմ ձեզ, ձեր ցավը տանեմ, եկեք արթնանանք։ Մի լսեք ոչ մի տեսակ տկար արարածների, որ մի օգնեք ոչ մի կազմակերպ, հեսա մենք թազեն ենք բացում եւ այլն, հեսա մենք նորն ենք անում, ժողովուրդ, եկեք մենք մեր ազգային արժեքներին տեր կանգնենք։ Օդից չի լինում, մենակ ասելով չի լինում։ Պիտի օգնենք, պիտի տեր կանգնենք։ Շնորհակալ եմ բոլորիցդ։ Ես հուսով եմ, որ այս նյութը մարդիկ ճիշտ կհասկանան եւ կտարածեն շատ, որտեվ ես ոչ մեկի ոչ անունն է հետաքրքիր, որ անուն տամ, սրանք կպնեմ, նրանք կպնեմ, գիտեք ինչքան անուններ կա, լիքը, անսահմանափակ ցավոք սրտի, որ կարելի է ասել, վիրավորել եւ այլն, բայց ես չեմ ասում։ Ես ասում եկեք համախմբենք, եկեք տարածենք այս նյութը, այս գաղափարը, այս մտածելակերպը, որ այն մարդիկ, ովքեր այսօր կեղծ հայրենասիրություն են խաղում, իրանք ամաչեն գետինը մտնեն այդ ամոթից ու հասկանան, որ չի կարելի այսօր վայրահաչել, էշություններ դուրս տալ ու հարկավոր է լուրջ մտածել եւ գործ անել, ոչ թե մենակ ասել, գործ անել։ Այսօր մենք գիտենք, չէ, որ այս 75 միլիոն դոլար գումար կա, 150-170 միլիոն դոլարա նստելու մեր զինվորների այդ բոլոր զոհվածների ընտանիքների գումարները տալով, այդ բոլոր տայների հաշմանդամների ընտանիքներին գումարներ հասցնելը, իրանց գումարներ հասցնելով 150 միլիոնից ավել 170 միլիոնա նստելու մեր ազգի վրա։ Տեր ենք կանգնելու, թե տեր չենք կանգնելու, կեղծ հայրենասիրություն ենք խաղալու։ Իրանք 75 միլիոն ունեին մինչև հիմա հավաքած 1000 պլյուսը։ Ես մենակ իրանց համար չեմ ասում, մեր հիմնադրամը։
Պետք է վերակառուցենք, պետք է սարքենք, թե կանելու ենք մատներս տնկենք։ Դու նրա վրա տնկի, դու նրա վրա տնկի, քո սենսնենցը, քո սենսնենցը, էսի գալու է արատոլավ դե դրա սենսնենցը, ենի ագա, տորավենի ով է վարա вообще։ Հերիք է էլի է, ժողովուրդ հերիք է արդեն։ Զզվելի է, հետ տալն է գալի մարդու, փսխելն է գալի մարդու։ Երբ որ լսում է թե ինչքան է մեկը մյուսի մասին խոսալուց, ասում տոլավարա էտի ով է որ։ Այտենց մենք չենք կարա, էտի հասկանում եք էտի տենց որ հումորով մեր բակերում խաղացող, նարդի խաղացող, արա էտի որորվա նարդի խաղացողն է, կամ արա էտի որորվա շախմատ խաղացողն է, կամ ես իմ բլոտ, ինչ ես խոսում արա էտի, ինչ գիտի բլոտն ինչա կամ բան։ Էս չի, բլոտ չենք խաղում, նարդի չենք խաղում, ես իմ շախմատ չենք շախմատ երևի։ Ազգովի պետք է մենք հասկանանք, որ թշնամին մեր կողքից մի կողմ չի գնացել, ինչքան մենք տանջատվում ենք իրարից, իր համար այնքան հեշտանում է, իր համար դառնում է խաղուպար, խաղուպար, խաղուպար։ Շնորհակալություն, միշտ նոր հանդիպում, ստեսուն ձեզ։